Aa yok, Gökçen kaliteli çek. Gökçen kaliteli çek. Dızıç. Ay güzel hakkında. Ne var? Kaan kesi gönlün. Lete si kaanan gönlün. Çok güzel. Şu tanga sen sen bana ya. Hiç hakkında kaan kamerle. Tana. Dolandı. Ne içim Gökçe. Ne içim Gökçe. Esi все. Esi eskereci. Esi gide kiş kan arjiş. Kaan ka gönlün mı litsu avto. Le portsen keli. Hedak şi ya gönlün kaanan gönlün te çek. Prit. Այդին ջան, բարևներ, հովանացի հետ եւ Ռեյմոնը, պրիվետ, պրիվետ։ Պրիվետներ։ Եվ այսօր մի հատ թույն բան եմ մտածել, ժողովուրդ ջան։ Այս վիդեոյին մենք Ռեյմոնի հետ գողանալու ենք ավտոների մեխանիկայով։ Ով ավելի թանկնոց ավտոները գողնա եւ ավելի շատ, այդ մարդը կկրի։ 20 րոպե ժամանակ ենք տալիս, կոմիսիան ներկայանում նրանով, որ դու գողանաս թանկնոց ավտոները 20 րոպեվա ընթացքում։ Հետո ու ժամը 10-ին, ժողովուրդ ջան, slash time ենք անում, ժամը 10-ին պետք է լինենք այստեղ ու նայենք թե ով իշքան ավտո գողցելա եւ ով է գրել։ Ով որ գրի ստանում է 200.000 ռուբլի։ Պատրաստ ես, վայ։ Այո։ Դե 1 2 3 գնացինք։ Ես էլ եմ այդ կողմ գնալու նայ։ Խապուսիկ, մապուսիկ մոմենտներ ման։ Ես էտե ավտոներ եմ տեսելա։ Ուին ավտոների ես եմ տեսել։ Դե ինչ ջո ջան, իստո ես կգրեմ ես խաղում, դուք անպայման լայք է դրեք, բաժանեք էս ալիք, իսկ մենք գնացինք առաջի ավտոյի մոտ։ Առաջի ավտոն մենք արդեն գտանք ջո ջան։ Մլից, օրո մլիցեկը։ Մլիցեկի մոտ գողնալը դժվար, բայց արեք Porsche գողնակ էլի։ Չնայած իմ Audi-ն ավելի թանկ է, եթե ես կարանամ, բավական, բայց մլիցեկի մոտ չեմ ուզում, է։ Մի քիչ պետք է սпасեմ այդ անդոր։ Արա մլիցեն եկավ, արա մլիցեն քի եկավ։ Մլիցեն, մլիցա ջան, բարև։ Здравствуйте. Здравствуйте, здравствуйте. Так, здорово. А ты гнал мулица с авто им гоганом, ура, мулица, мы кичайком гнал мы авто гоганом, это там, или? Ничего узум, если. Ничего, сэр, апе гнал, или по-братски. Апе янту, лава гнал, все. Так, все, гнал, им авто им гоганом, мы это мэнк. Найт, мы тэм мэте, или по-братски. А если шкан мулица, а если я анчу узума? Авто, ставясь авто, не сгоганом, уша мы там, все. 1 2 3 գնաց։ Չկարածա գողնայ առաջի ավտոն, ժողովուրդ ջան, ինչ հոտը մլիցեկը չթողին։ Այդ ճիշտ ոչ չթողին, այլ չկա չեղավ, բաբշե Porsche չտարավ, չեմ քի։ Արեք էս ավտոն հետ անենք։ Օ՜, այ էս ավտոն արագ ավտո է, էս ավտոն գողանանք։ Դավայցե օփա սենց ենք անում, սխում ենք 4։ Արա չէ էս ավտոն չէ, դեբիլ։ Էն միս ավտոն, կապուտ ավտոն էլի պաբրացկի։ Ա դե յա, էս ավտոն այ էս կոմ տանենք, ինչ պեչի։ Так. Ահա, ես ուզում եմ կապուտ ավտոն վեկալ եմ, դա թանկնած։ Լա լոգան տանեմ, դա կլինի մի 500.000 ռուբլի, իսկ այս ավտոն մի 4-5 միլիոն կլինի, так что давайте վեկալում ենք։ Так. Ահա, արեք այս ավտոնը տանենք։ 4-ը սկում, արա ուշ ավտա վեկալում։ Так, давайте սա ճիշտ կանենք։ Ինձ պետքա հենց այս ավտոմեքենան։ Please, այս ավտոմեքենան վեկալ էլի։ 1 2 3 Այո, գնացինք։ Գնացինք, քանի ես մեկ չի տեսա։ Ինչ։ Так, давайте же. Всё, գնացինք մեջտեղ։ Ահա, արագի մեջ, արագի մեջ, արեք քարտեսով տնեմ ուտեք պետք է այտամ, ուտեք մեկ-մեկ խառում եմ։ Օ՜, առաջի ավտոն ու թաղնոց ավտո Jaguar, просто Jaguar. Իդեալական, ուղղակի իդեալական ստրեչկով այտանք։ Մեզ վախենալու բան չկա։ Всё, հասանք մեր ավտոսալոն, ստենք հավաքելու մեր ավտոները։ Так, լայն կլեն կարտն ավտո գտելա թե չէ։ Իմ ու գլա էս է, իրավ գլը ստեղ, վսյո, մար ավտո չկա, լոր ես առաջին եմ դզեց։ Դա, կարեք, այս ենց անենք։ Դե ինչ, առաջի ավտոն արդեն մեր մոտ կա, կարմի լուսիկ այնում ենք, ինձ թվում է երկրորդ ավտոն կալի է մի հատ էլեկտրոբուս վեկալ, չի գիտեմ, կարամ ես ավտոբուս ու ապշը զացիվ կանեմ, թե չէ, մի հատ փորձենք, եթե ավտոբուս կարանամ, հետ էլ է թանգնած ավտո, ինձ թվում, ով, այս ինչ ավտոն էր, Mustang, Mustang, չէ, մում ավտոնա, բայց բրատներով, էսի խաղա, նենց որմց պետք է ես ավտոն հենց հիմա, դա կարեք զացեպ կայն կանում, չի լում, առա, ես մեխանիկի ավտոն աչկից, նա այն է չի թողում, ես լավ, ես մերսը սը կողնամ, թե ինչ այսի մերսը դեսա, չի երում, հա, ուծի, ուծի հին, մեջում արդկա, հա, մեջում արդկա չեմ կայս, ես ավտոն վեկալ եմ, այն Mustang-ն է դեմը դժվար է ելնել, իրա այս մեխանիկի ավտոնը լավ չեմ կարա վեկալեմ, տերը տեղնա, խպեց ինձ, օքեյ, սա ուշ մարդ ավտո վեկալ, որ տերը չլի, չտեն չի ջոգի, որ ես ավտո եմ գողլում։ Դակ, ես ուզում մի հատ էլ էստամ ժողջան, էստե ու նայեմ, ավտո կատը չկա, ինձ տոն ինչ կելնի, տեմ մի հատ ավտո կլնի, դիա կույնակից ինչ ավտո է, Volvo, կայնացա, մարդ կա մեջ, մարդ չկա մեջ, Volvo դզեց, ես ջիպը վեկալում ենք, դակ, 4, սպասին նայինք լկլնի թե չէ, վեկալ ենք, Այո, գող, գողցան քանի տերը չեք։
Գոցա քանի տեղ չի եկի դզից։ Այ զալա կն էս ավտոնը չեմ 2 միլիոն կլնի ստումա։ Ես տենց մտածում, так что бомба, արդեն 6 միլիոն ավտո են գոցե։ Բայց կարևորը որ Raymond-ը չէտա իր տեղերը, յանքի գիտի սա սերվերը էլի, չէտա Lamborghini գոնա, եթե մի հատ Lamborghini գոցա, դա 20 միլիոն ռուբլիա, ոսկի ես կարված եմ միանգամից։ Դա համար էս Volvo-ն տանենք, մի հատ էլ մենք տանած ավտո փորձենք գտնենք, սա նայենք ինքը գտելա թե չէ։ Так, մենք հասանք Ժորժ ջան, մենք օրը ինչ եմ անում։ Volvo ջան այ չքփես։ Так, հասանք դիա Jaguar-ը լեոր մեր մոտ ստեղա։ Ինքը օրը վերտալյոտա բերել նաշենը։ Վերտալյոտ։ Так, վերտալյոտը քան միլիոն կլնի։ Cheater, просто читак, просто читак. Ես դրա մասը բավարար եմ մոռացել, որ վերտալյոտ կարելի է վեկալել։ Так, ես վերտալյոտի մասին դաժե բանը չի ասել, բայց ինքը վերտալյոտ է բերել։ Էսի քանի միլիոն կլնի, արա։ Երկու ավտո բերենք, բայց մեզ վերտալյոտը պետք։ Ես դրա մասին բավարար եմ մոռացել։ Ա-ժես, դա չիտերսկի բանն արա ինքը։ Վերտալյոտ ուր դուցա գտե գողցը տնաշեն արա։ Սա սերվերը սա գողնալու են, սա սերվերի ավտոներ բելենք մի точка, ես էս տեմպերով։ Էսա փորձենք ստեղաներ ավտո գտնենք, так что բջարտի թկա ցարագ են քշում, պետք է ավելի արագնե արագնենք, որտեղ մնացելա ժողջան քանի րոպե /time մնացելա 13 րոպե։ Так, էսա անցել է համարյա։ Ուրեմն, давайте, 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 давайте. Արագի մեջ պետք է ավտո գտնենք ստեղաներ, իշկելնի կլնես։ Так, գլեմ մի հատ ավտո, ավտո, ավտո պետք մեզ։ Ժողջան, ուզում էի ավտոբուսը սբանանել վեկալել, բայց ավտոբուսը ցավակ սրտի է, սա խաղում չի կարելի վեկալել պրինցեպով, թե չէ ավտոբուս կբերի ավտոսալ, որտեղ ես չեմ կամ գտնեմ վերտալյոտ, ճիշտ ասեմ չեմ ուզսա գտե, բայց աչքիս ես գիտեմ որտեղ է տամ, մի հատ GPS ավտոլյուբիտելի։ Ոբշեմ արեք ռիսկի դիմենք, եւ հենց հիմա ես այտում եմ այս քաղաքից դուրս, то есть այտում եմ չնայած միջև այդ խաստեմ արդեն ժամանակը կպեսնի ժողը, դա շատ ապաստնի է։ Դրա համար փորձենք ճամպուն գտնենք, այնտեղ միջև մոստ հասնենք, նայենք այնտեղ կլինի թե չէ։ Էսը յուժնից ելնենք, ինչ կլինի այդտեղ կլինի։ Միջև ես քշում եմ ժողջ ջան, իսկ ասեմ նրան արդեն շուշուտ եմ անել քարոկությունները, ռուլետ կեք բան քարոկելու եմ, եթե դուք ուզում եք այդ քարոկությունները ելնի, անպայման լայք դեք, որ իմանամ դուք ստրիմ եք քարոկություն թե չէ, ու բաժանոթեք, որ շփաստունակ, որտեղ մյուս նամակ վիդեոներում արդեն ռուլետկի քարոկությունը ելնելու, դա որ մասնակցելու պետք է գրեք իմ պրոմոկոդը HOVO փոքրատառներով խաղի լինքն ապիսանի համա կարա քաշեք պրոմոկոդը գրեք ստան 100000 ռուբլի այդ պրոմոկոդի համար դեպի որ դառնաք ոչ level եւ պլյուս կարանակ մասնակցեք իմ բոլոր խաղարկությանները դա անպայման արեք որովհետեւ համ ինձ կոկնեք տենց որ պրոմոկոդը գրեք բեսամ շատ կոկնեք համ 100000 ռուբլի հավայ ու պրոստա կստանաք իշման չենելով ոչ level ստանալու դիմ յորվա կարա կստանաք easy peasy ու պլյուս խաղարկությանները կմասնակցեք իսկ մենք այդտեղ կոնտեյներների մոտ վաճկի սոտկի է տամ կոնտեյներ ժողջ ջան գասեմ տալի որ այնուր դուսուս էսա ասենք դիա տոպ դիա դեմս ապրավ կոմիշկելի ավտո կլին էսա նայեք մի հատ ավտո վեկալենք սա բանում կոնտեյներներ իշկելի ավտո կլնի так давайте շուտ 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 գազ ու գազ ու գազ ու գազ ու давай газуй էսա միջով հասնենք ժամանակը կպսնի բայց զատո самолёт կգտնենք ընդեղ իշկելի самолёт կլնի так մնացելա 19 րոպե Դասին ալիքը կա ժամանակ principis pass-ը մի քիչ հա մի քիչ սկալի հաշվի լավ օքեյ ես մտածի 20 րոպե բայց չէ փաստորեն իզնաչալնի կես ժամ ունենք մեկ ժամանակ օքեյ ժորժ ջան ես իմուր եմ հասել արդեն կոնտեյներներ ընտեղ են բայց ես միջով կոնտեյներ արեք մտնեմ այս քաղաք այս 100 ռուբլով կա ինչ ասարանու չեմ հիշում չնասեմ ու նայենք սիմեի ավտո մի հատ գողնանք իշկենի թանգնոց սիմեի ավտոյի ստեղ կունենան Bugatti Mugatti այդ էլի բավարար իտալական կլինի հաստատ կգրեմ հեսա նայենք ինչ ավտոներ ստեղ ունեն так լոր լոր ավտո չեմ տենում սիմեին ես մեկ սպաուն չի անում հա հսա գտնենք ժորժ ջան սիմի վարկան հեսա հեսա նայեք թե ինչ ձևի ավտո եմ գտնում ստեղ Չաչկա, չկա, չկա։ Լոր ավտո չեմ տենում, աչքիս է տամ կոնտեյներ, հա։ Так։ Ստել չկա ավտո։ Ստել չկա ավտո։ Չես, իմուրեմ հասե, ժողջ ջան, չտնասեմ։ Պաստեն կոնտեյներով ուշտե մնացին, ես տավա բշե ուշտե գնացի, բայց ավելի լավ, ստե մի հատ քաղաք գտա։ Սա ստեղ հաստատ մի բան կգտնեմ թանգնոց, ստե մեծ քաղաք է, так что արեք իրարդ։ Փորձենք գտնենք, ես ասում նստենք նայենք ինչ ավտոներ կան ստեղ։ Hello, watch me. Hello, watch me. Ցավոք սրտի, բայց թե ավտո օրինակ Toyota-ով օրինակ նա իմիշելով։ Ստեղն իշքել մի բան կլնի։ Նո, դիա։ Արա, ես ինչ ապուշ ավտոներ, արա 0107 4 9, արա լավ էլի, պապրասկի, նորմալ ավտո չի գա ստեղ թաղնած, բայց սա տարբեր գույներ է սիրունը։ Արա լավ, ես ուրախացա գիտեի թե սուպերկարը ենք այնած, այն էլ
Արի դու իմի սա որ ռուսական ավտոներին։ Տակ է ժանոտ, օքեյ, պարկինգը, պարկինգի մոտ ավտո չկաց, հավակսրտի, տակը լմյատ իչնեն, ես ունք ես կոմետանք նայնք ընտեղ Այս ինչ այս է, մերի այն նման բանը, հա, աչկիս, ստեղ Սբերբանկ նա, օքեյ, բանկա, ստեղ, վայն կամատ նա իմ իշելով, ստեղ ուշ տեղ ավտո չկա, սա այս կաղակում, ինչ կոսոտ կաղակարա, տակ, ան, ես ինչ այս է ավտո բա, ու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 
Ես կետը կանամ եսի գողնամ շատ թույնք էլնի, ծավոք սարտիվ այդ է Նա դոլոտը նա ինչ եմ գողց է, նա ինչ եմ գողց է Եսի վսյո, եսի ես կրեցի, եսի գրեք իշկ կան արժի, շուպ միլիարդներ պրոստը Նու միլիարդներ չէ, բայց մի 10 միլիոն արժի սենց ձեխնիկա Դա կլը Հարա դե մի կիչ անհարմարա, բայց թե, ո, վսյո Վսյո, գողնում ենք ագրո ձեխնիկ են Չոգում եք, ոսկի կողքիս նայն ինչ կմտացեն Հարա դսեց գնացին, գողցանք Գողցանք, այը, ագրո ձեխնիկա, միջև հասնեմ ուտը տարի կանստեմ, կանստի, բայց թե զատը ժոջ անայք ինչ ավտո եմ գտե Ի միջալուց վետավորներ չեն աշկատում, կարմիրի տակ կանստում եմ բան չի լնում Որ տրակտորով չի աշկատում, պետի բագա աչգիս, Մնացել է մեր մոտ 12 րոպե մինչև վերջը մեր չելենջի ու ես արդեն տրասեմ էլ է, պրինցիպի համարի ասնում եմ ավտորին կտեղ մոտիկ էր, մյուս անգամ որելի գամ, ավտորին կամ կամ է վապշը ուշ կաղաք արզամաս կալի այդ ալ ինչ ոչ կամ էլ, մեր տան մոտերը սիմենի ավտո գողնալ, բայց ոչ մեր սիմենի ավտո, մեր սիմենի չի կալի ուշ ավտո մետ կալի գողնալ կամ էլ մի քիչ կրիսություն անեմ, իմ ավտոն սարկեմ, իմ ավտոս գողցեմ ես ինքս իմը Հիմա կարվոր ժող մլիցեքը ինձ չտենան, որտև ստեղ տամոժնի ալնում, սովարաբար Սով, վուղ, դե չէ մլիցեքը կարա ինկ այն ասնեին, սը ինչ ես ինչ առա, նորմալ, տրակտրը կեզ գողցե Ես տրակտր չի, բայց թե, Ինչպես է ձեր աշխատանքը Շատ նորմալ է սա երոշտ ավտոն եմ բերում, իս դու Կո ավտոն կորել ա միատը Միատը էտի ոչ, սկրինշոտ եմ արե Ես ակ բատակատատիսները ունեմ Որ մեկը լիաբարը Չէ, չէ, այն մեկը Volvo-ն Հա դե ոչ ինչ ես ես էլ կարամ էլ ես էլ ավտո չեմ վերում Հա դես տեսեմ որ դու վերտալուտ ես բերել Նենց ա Բացի վերտալուտ ես էլ ինչ ես բերել բուգատի հա Չէ Չէ դե լամբարգինի Չէ չէ լրի ուրիշ Ես ակագամ կնայմ լավ Ես սպասում Դանիկ բան նիսունա լոտկայտ ու գողնաս կես հակեսի ցավատալի Ո լավ մի տվիր Ոց կայլ է լոգտկա գուլ Կար ա սվետավորին է սվետավոր աշկատավ ես անգամ Դե ինչ ուրջան ես հասատեք ես անայք թե ինչ ավտոյա բերել ինձ էլ հետաք շկրեց Ես ինչ արա Զրովեց պրիորա պրիորա է բերել ատուրի Աուդի է բերել Չեմ ջոգում ինչ ավտո եսը կնայինք Տակ եսի կրծում ենք վար Եսի սկրինշոտ ենք անու հաստատ Վոլվոն կոյլա բայց թե ոչ կարո սկրինշոտ արելենք Վոլվոյ Ես ինչ արա Աուդի է Հա պիճածը ստրակած ավոդյա բերը գիտի թանգնոց ավտա Եսի է թանգնոց ավտոն է Jaguar ու ձեխնիկա որ մի 10 միլիոն արժի տաք շտո դավայ եղաջ ես կրում եմ աչկիս չնեց Հայս ինչ եմ անում Հայս ինչ եմ անում Լավ արեք մի հատ GPS տպա անում հետամ մի հատ էլ եկալ եմ Դակ դե ինչ ժոժան նոր ավտով եկալի մեխանիկին ինչ ոտը ծխի վար Հիմա փորձենք հետան կլ զապրավ Ադե լավ կարմի տակ անստեմ տկաց Դակ աստեղ զապրավկայում զբարկինգ ու մարդ չկա զապրավկայում ստումակ կլնի Ոպա արդեն գտա առաջի ավտան օրինակ Հա չէ մեջը բանանա չեմ կարա գողնամ BMW Բայց դաժե թե բանան չլներ չէի գողնա քանի որ նու ես ուզում ու ավելի թանգնաց ավտո գտնեմ Սեղթիա կակրաս մարդիկ կան օրո ծիվյատ կա ինչ այսի Չէ ռուսական ավտո չեմ ուզում չեմ ուզում Ստեղ գրավ կալմարա է ստեղ շուշուտ են կայնում ստեղ կայլյան այլ մի հատ կարմի լույս է պանցնելու Դակ, լա, բեմ ենք շեց, օքեի, դե մլիցայա, մլիցաջան, բարև, ույսայամ չի ջոգ է, որ սա ավտները սերվերի գողնում եմ Որ ես, ու, լամբարգինի, ծաղոք սրտի ավտը մեջ մարդ կա, կաղոք է փողտամ, կաշարկտամ տաղայի ավտոն, թե ճժվար, հայելներ տարելի Դակ, ահա, ստեղ, ո, տիա, BMW, արելի կշումա, պարկովկա չեն անում, չեմ ասկամ թանգնոց ավտոներ Ալա Կարող է գողնանք մլիցու ավտոլը փորձենք էլի Հետաքրքիր է գողնանք կարանա գողնանք թե չէ Սպրիցպիկ պլուս մյուս թանգնոց ավտոլը Հետաքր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 
Chill, nu? Ce ți-a axat chill, nu? Agung, nu? Chill, nu, mă, vseo, gândați-ng. Gândați-ng Doge, ai sau vseo Doge? Doge auto... A, ce? Chill, nu. S-a axat Da, BMW în joc, jean, ca ai neață, am arci ca me ven. Mai ce, băiți, ce, hanot BMW. E timi milioane lin cel ne e jana. Mes tangnoți auto pe cune, irec 4 milioane pe șutara gâti. Opa, aici gâta. Hai, BMW, Audi. Բայց այս մարդիկ այս ինձ թվում է 3-ից 1-ը BMW-ի տերն է, բայց սենց գողնանք իրա մոտ, հենց իրա մոտ գողնանք նա ինչ ռեակցիա կտա։ Так, давайте փորձենք այս Audi-ն կգողնամ եթե BMW-ը չստացվի, всё գնացինք։ Ահա չէ։ Բագ է ջոկ, բագ է մտավ պատի մեջ։ Լավ, էսի կգողնանք, ոչ էս էլ լավ ավտո։ Էս էլ լավ ավտո, բայց այդ ավտոն всё բագ է, չի կարող, կա չի կարող քշել։ Շուտար Շուտար գոնես ավտոն։ Ա, չէ, նստավ։ Նստավ, նստավ։ Չէ, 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 բրադ գնա։ Նայ, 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 նստավ ավտո չի քաշի։ BMW շոֆեր նստավ, BMW թռականի չի ջոգի, որ ես եմ եթե արել։ Չած ծտվա տեսա, որ ժամանակ ավարտվեց։ Դա ժամանակ ավարտվեց։ Արա ժամանակ ավարտվեց։ Լին։ Ձեզ պատկացնում ինչ էր, ինչ էր կատարվել։ Էսը կգանք, կաշվենք ու կնայինք թե ով իշքանա աշխատել։ Ուղղակի դու չես պատկացնում, սամոլյոտը արժի 150 միլիոն։ 150 միլիոն։ Ես գիտեմ 320 միլիոն։ Լավ։ Գալ, գալ կերամ։ Աբա այս տրակտորը ինչքան արժի այս տեխնիկան։ Չի ծախվում ոբշե։ Իրական կյանքում այնայք, որ չի ծախվում։ Իրական կյանքում 30-ից 40,000 դոլար։ Так, 30-40,000 դոլար, դա լինում է։ Չէ, չի լինում։ Դա չի լինում։ Ես անալնում։ Մի 5 միլիոն ռուբլի, հա՞։ Լավ, 5 միլիոն ռուբլի էսի ու Jaguar-ը մի 7 միլիոն։ Իա դուրն է բաց այ Jaguar-ը, թե ինձ է թվում։ Այո, Jaguar-ը արենդի ավտո։ Այսի արենդի ավտո է, հա։ Ա։ Դուզես։ Լավ, ուրեմն դու գրեցիր, զատո էս Jaguar-ը կամ քշեմ։ Դա մեն 1500 ռուբլի է արենդան։ Դու գրեցի այդ քո վերտոլոտով, բայց մյուս անգամ վերտոլոտները բլոկ կանեմ ես։ Եթե ուզենք շարունակություն, ժողովուրդ ջան, այս քաղաքը ավելի մասշտաբային սարքեմ, եթե ուզում եք կամանդ հավաքենք, ապշի 3-3 գողնանք, խոսք 3 մեխանիկ, 3 մեխանիկի դեմ։ Դենց հետ ակշի բանը, կամպայն լայք դեք բաժանտեք, գրեք իմ պրոմոկոդ Հովոն, մե պրոմոկոդ, հա, Հովոն փոքրատարով։ Իսկ ես հիմա տալիս եմ 100,000 դոլար ռուբլիով ճիշտ։ Վա, հե, ին, այդ դասա։ 52 100,000 եւ 200,000 ոնց կոստացել ենք։ Դե ինչ ջորջան, այսօր այսքանը մեր սիտի մեր պակա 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 պակա